Բարի օր, հարգելի հեռուստադիտողներ, եթերում ես եմ եւ կրկին խոսելու եմ մշակույթից։ Այսօրվա հյուրս բացառիկ մի կին է, ով մեր ականավոր քանդակագործ Երվանդ Քոչարի թոռնուհին է եւ Դավիթ Քոչարի դուստրը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, Տիկին Աննա, շնորհակալ եմ հյուրս լինելու համար եւ շատ ուրախ եմ ձեզ ողջունել մեր տաղավարում։ Գիտեմ, որ շատ ասելիքներ եւ խոսալու, ներկայացնելու բան ունենք մեր հեռուստադիտողին։ Նա սկսենք նրանից, որ դուք պատրաստվում եք Դավիթ Քոչարի անվան ցուցահանդեսին, որը շատ հետաքրքիր է։ Նախքան ցուցահանդեսին անդրադառնալը ես ցանկանում եմ հասկանալ, ինչու հասարակությունը եւ կամ ինչու հասարակության մեջ լայն ճանաչում ունի Դավիթ Քոչարը։ Ես անգամ ներողություն շարունակեմ, որ դուք անմիջապես անգամ փորձեցի համացանցով փնտրել Դավիթ Քոչարի նրա կենսագրականը, նրա աշխատանքները եւ պիտի ասեմ, գրեթե ոչինչ չկար։ Ինչու՞։ Դուք իրավացեք, իրոք, որ Դավիթ Քոչարը լինելով, չեմ վախենա այդ բառից, հանճարեղ, թաքնված է եղել 30 տարի ի վեր։ Ես լինելով փոքր երեխա դեռ չէի հասկանում այդ ընթացքը, բայց հասկացա, որ սենց արդեն հնարավոր չի լրել, եւ եթե դա ես չանեմ, չմեծարեմ ու փառաբանեմ իմ հորը, ոչ մեկ դա չի անի, պաստոր։ Նա թաքնված էր այն պատճառով, երևի ինչ որ պատճառներ կան, ոմանք չէին ուզեցել, ոնց որ մի հատ էլ, որ Քոչար Երևա ասպարեզում, ինձ թվում է այդպես, որտեղ ես լսել եմ այդպիսի խոսակցություններ, ինձ ասեցին, որ երկու Քոչար մի երկրում չի կարող լինել։ Ես ստեղ երևի իմ մեջբերումը դնեմ, ինչու չէ, երկրում կարող է լինել մեկ, երկու, երեք Քոչարներ, Սարյաններ, երկրում կարող է լինել հանճարներ, հանճարներ եւ նույն ընտանիքից դուրս եկած հանճարներ։ Այո, ինչի՞ մենք դնենք այսպիսի մի բան։ Նա Երևանը տեսա։ Այո, այո։ Դավիթ Քոչարը մեծ հետք է թողել Հայաստանում, երկրում, ու եթե հենց այնպես լիներ, երևի ես չբարձրաձայնեի այս ամեն ինչը։ Տեսեք, Տիկին Աննա, դուք ասացիք, ես ցանկանում եմ հարց տալ այդ առիթով։ Երևան Քոչարի որդիների մասին բազմիցս խոսվել են, ներկայացվել են հանրությանը եւ այլն եւ այլն։ Ինչու՞ Դավիթ Քոչարը մնաց ստվերում, ինչով է դա պայմանավորված։ Մի քիչ պատմեմ Դավիթ Քոչարից, երևի դուք կհասկանաք, հա։ Համեցեք։ Ուրեմն Դավիթ Քոչարը եղել է Երվանդ Քոչարի առաջին որդին։ Առաջնեկը։ Այո։ Եվ այնտեղ շատ հետաքրքիր պատմված կա, կապված Երվանդ Քոչարի հետ եւ իր կյանքի հետ։ Այսինքն, այստեղ մի քիչ էլի հերվանամ այդ թեմայից, բաղձալի երազանքներիցս մեկն է։ Մյուս էտապը դա սարքել ֆիլմ, սցենար, ֆիլմ, որը որ կլուսաբանի այդ հատվածը։ Երվանդ Քոչարի կապված իմ տատիկի, իմ հոր հետ, այսինքն այդ հետաքրքիր մասը, ու իրոք դա, երբ որ ես պատմում եմ մարդկանց, իրանք ապշահար ինձ լսում են, ասում են՝ դա կինո է, դա ուղակի կինո, ինչի՞ չի խոսվել դրա մասին։ Ես Բայց դրա համար հարկավոր են մեծ ֆինանսներ եւ այլն եւ այլն։ Դա մեր աշխատանքը կլինի եւ նպատակն է ձեր, այո, նպատակն է լինելու, ես ինձ թվում է դա դրան ես կհասնեմ, որովհետեւ այս բացառիկ ցուցահանդեսը, որը կայանալու է 6-ին, նույնպես ուրեմն ընթացք է ունեցել, այսինքն դա մեր 2-3 տարվա աշխատանք էր, հա, ու ես դրան հասա, հիմա մյուս էտապը է դա։ Հերվացա թեմայից, ինչ եմ ուզում ասել, որ ինձ թվում է, որ այդ հենց հատվածը, երբ որ ջնջվել է, այո, կան մարդիկ, որոնք որ չէին ուզում, որ դա լուսաբանվեր, բարձրաձայնվեր, ուղղակի Դավիթը կորեր ասպարեզից, ինձ թվում է այդպես։ Ինչու էր դա պայմանավորված, խանդ։ Ինձ թվում է, այո, խանդ, խանդ, եւ ինչու՞ չէ, նա շատ գեղեցիկ տղամարդ էր, եւ ներքուստ, եւ արտաքինից, եւ շատ բարի, եւ տաղանդավոր, եւերը շատ են, այո, հասկանում եք, ապրեց շատ կարճ ժամանակաշրջան իր կյանքի, բայց թողեց մեծ շատ
այո, հետաքրքիր իր գործերից են կենդանաբանական այգու առյուծները եւ այլ, ընդվարկեք, համեցեք։ Այո, կենդանաբանական առյուծների մասին մի պատմված կա, երբ որ նա ձուլում էր առյուծները, դա աշխատում էր միանգամից քարի վրա։ Եվ հայրը, ողջ այդ ժամանակ, Երվանդ Քոչարը, ուրեմն ապշահար, սենց ասում էր, տեսեք տղաս ինչ է անում, նա աշխատում է միանգամից քարի վրա, մեծ քարը միանգամից ձուլում է։ Ու սենց մի քիչ բանով ասում էր, որ գիտեք, եթե ես կարողանայի այ տենց միանգամից քարի հետ աշխատեի, երևի ես կդառնայի համաշխարհային հայտնի, եւ դա ասում է մեծությունը, դա ասում է մեծությունը, ինձ թվում է այստեղ արդեն այլ խոսքեր չկան, հա, իրա եւ այլ աշխատանքներ, այո, այլ աշխատանքները, դա Ծիծեռնակաբերդի Փյունիկ արձանն է, որի կողքով միշտ բոլորը անցնում են եւ դնում են ծաղիկներ, դա չնկատել էլ հնարավոր չի, դա մարմարից էլի մեծ քարի վրա աշխատանք է, որը որ էլի շատ բան ունի։ Տիկնանի նաեւ մենք գիտենք, ես գիտեմ համենայն դեպս, ցավոք հանրությունը չգիտի եւ ուզում եմ այսօր մենք լուսաբանենք այդ մասին, որ Դավիթ Քոչարի էսքիզների մեջ հայտնաբերվել են Սասունցի Դավիթի ձիու նկարները։ Այո։ Դուք եք հայտնաբերել, թե։ Ես եմ հայտնաբերել, ավելի ճիշտ, մայրիկիս, երևի ասենք շնորհակալություն, նա պահպանեց այդ էսքիզները, մեծ քանակության էսքիզները, այսօր այս ցուցահանդեսը ես կատարում եմ դրա շնորհիվ։ Իշնորհիվ։ Այո, իշնորհիվ։ Ես հեռուստադիտողներին ասեմ, որ իմ տաղավարում այսօր նաև խոսենք Դավիթ Քոչարի տիկնոջ հետ, անպայման Աննային հարցազրույցից հետո։ Շարունակեք։ Այո, եղել են իրոք, որ էսքիզներ, իրանք շատ մոտ են եղել հայր որդի, ոչ միայն ուղղակի այդ հայրական ու որդի սերեր, այլ գաղափարներով, հայրենասեր գաղափարներով, ու այդ թեմաները միշտ իրանց հետաքրքրել է։ Այսինքն ինձ թվում է, որ դա ինչ-որ մի տեղ էլ կարող է լինի համագործակցություն, բայց ես կարող եմ ստեղ մի քիչ լայնացնել, որ երբ որ Երվանդ Քոչարը աշխատում էր Սասունցի Դավթի վրա, այո, Դավիթը շատ օգնում էր հորը։ Yeah. Շատ օգնում էր, այո, ու նույնպես իմ ընտանիքը պատմում են մասին, որ կերպարը Դավիթից Քոչարը վերցրել է իմ հորիցս։ Իսկապես, ինչ հետաքրքիր է, այդպես։ Մենք այդ մասին ավելի մանրամասն մայրիկի հետ թերևս կխոսենք, որովհետև, այո, տեսեք ինչ հետաքրքիր բան է ստացվում, մենք ունենք հանճար, որին չեն ճանաչում, գրեթե շատերը, մեծամասնությունը, ցավով եմ ասում, և դուք այսօր մեծ աշխատանք եք կատարում, 85-ամյակին նվիրված նաև։ 85-ամյակին նվիրված, իդեպ ասեմ, որ այս տարի նույնպես նշում է Երվանդ Քոչարի 125-ամյակը, ու այսպես մի հետաքրքիր զուգատիպություն, երևի այս տարին է, որ պետք է այդ բացահայտումները արվեին։ Եվ ցուցահանդես անմիջապես, եւ այլն, եւ այլն։ Աննա, ի՞նչ կապեր ունեք Երվանդ Քոչարի թանգարանի հետ։ Առհասարակ նկա նման կապ։ Առհասարակ կապեր ունենք, թանգարանի տնորենը իմ քույրն է, Կարինե Քոչարն է, այո, մենք ունենք կապեր, բայց այստեղ մի բացահայտում եւս, որ երևի թե թանգարանից սկսվել է այդ ամեն ինչ, այդ պատմությունը թաքցնելու, որովհետեւ երբ որ ես իրենցից խնդրեցի Երվանդ Քոչարի կիսանդրը, որը որ քանդակել է Դավիթ Քոչարը, իմ հայրս, այստեղ մի քիչ պատմություններ եղան, իրանք հետո տրամադրեցին վերջում, ի վերջո ինձ դա, եւ ասեցին, որ մենք կարող ենք դա քեզ տալ անվերադարձ, այդ քանդակը, ընդ որում այդ քանդակը 30 տարի ի վեր գտնվում էր թանգարանում, եւ ես հիշում եմ, ինչքան որ ես գիտեմ մեր ընտանիքի անդամները, որ Դավիթը, իմ հայրս, նվիրել է թանգարանին որպես հարգանքի տուրք իր հորը, եւ ես երբ որ փոքր էի, ես միշտ դա տեսնում էի, այդ քանդակը կանգնած էր այդտեղ, ես մտնում էի ու տեսնում էի անմիջապես իմ հորս քանդակը։ Մի ինչ որ ժամանակ հետո, մոտ երևի 20 եւ ավելի տարի, նա գնաց նկուղ։ Օ՜, այո, ու մնաց այնտեղ։ Ես նույնիսկ մտածում եմ, որ այո,
գնաց նպուղ, հետո ինչ որ ձևով երևում է հայտնաբերվեց, ու թանգարանի ժողովուրդին ասաց, որ մենք կարող ենք ես տալ դա անվերադարձ, ես մի քիչ այստեղ կտրուկ բան կասեմ, որ ես չեմ ուզում, որ քանդակը հանվի թանգարանից, որտեվ դա հարգանքի տուրքն է իր տղայի, իր հորը, և դա պիտի այնտեղ մնա։ Այստեղ է ինչ-որ անհասկանալի, ինչպես նրա տարիներն են թաքցրել, այնպես էլ փորձում են աշխատանքները թաքցնել անգլությունից, այո։ Աշխատանքներն են թաքցնվում, և… Հանա, գուցե թերևս բացեն չակերտներ, դա ում թեթև չակերտների մեջ, ում թեթև ձեռքով է արվում, ինչու են թաքցնում մեր հանճարեղ քանդակագործին Դավիթ Քոչարին։ Ինչ նպատակով։ Դե ես հարուկման սկզբինց ասեցի, որ երևի չեն ուզում, որ Հայաստանում լինա ովքեր որ նպատակներ ունեն, որ Դավիթը չլինի։ Դրանք ովքեր են, մշակութային գործիչներ են, ընտանիքի անդամներ են, բարեկամներ են։ Մշակութի գործիչներն են, միշտ ասել, ես երբ որ պրոյեկտով մոտեցա, իրենց ասեցի, որ ես պրոյեկտներ ունեմ, կենտրոն բացել Դավիթ Քոչարի անունով, որտեղ ես գիտեմ, որ 50-ական, 60-ական թվականների նկարիչների հանդեպ հիմա շատ մեծ հետաքրքրություն կա, ու ես կարող եմ դա իմի բերել, այսինքն Դավիթի անունով, որոնք որ թաքնված են, կարող են իր անվան տակ բարձրանալ ասպարեզ, որտեղ ստեղ մի կարևոր բան ուզում եմ նշել, որտեղ մենք մնում ենք հայ ինչ պատճառով, երբ որ մենք կարողանում պահպանում մեր ժառանգությունն ու արժեքները, եթե մենք չենք պահպանում մեր ժառանգությունը, այդպիսի մենք կկործանենք, այո, այդ դեպքում մենք ընդհանրապես պետք կչենք, ոչ հատկապես Տիկինանա, մենք այն շրջանում ենք գտնվում, որ կարծես արժե համակարգ է խախտվել, և մենք փոխարենը մեր մեծերին ներկայացնելու, մեծարելու, ցուցադրելու, մենք վերացնում ենք արժեքները, այո, այո, և պայքարող, այո, պետք է լինեք դուք, ես, նա, մեր հեռուստադիտողը, այո, այդպիսի բացահայտումներով մենք ինձ թվում է մենք առաջ կգնանք ու կկերտենք մեր լուսավոր երկիրը ու ապագան։ Դուք մասնագիտությամբ ով եք? Ես երաժիշտ եմ, դուք երաժիշտ եք, եւ ստանում եմ երկրորդ կրթությունը, իմ փաստորեն դիզայները, մանկուս նույնպես նկարում էի, բայց այդ գործը… Այո, ես հենց դա եմ ուզում հասկանալ, գենետիկորեն ամեն դեպքում կանցնի… Կար նկարչություն եմ կյանքումս, ինձ թվում է դեռ ժամանակ կա… Բայց ամեն դեպքում դուք արվեստի մարդ եք, երաժիշտ եք, այո… Տիկինաննա, թերևս վերջին հարցս ձեզ, որովհետև ես սպասում եմ նաև ձեր մայրիկին իմ տաղավարում, մի քիչ կպատմեք ձեր հայրիկի կյանքի այն վերջին պահերի մասին, ինչպես եք դուք դա հիշում։ Վերջի պահերին, դե դա 90-ական թվականներն էին, մեր ծանր տարիները, երբ որ ոչ լույս, ոչ ջուր, մութ տարիներն էին, շատ ծանր, այդ ժամանակ նա գնաց, շատ ջահել, 56 տարեկան, իսկապես երիտասարդ, այո, երիտասարդ տարիքում նա մեզանից հեռացավ, ու երևի նորից կկրկնեմ, այն ժամանակ ես չէի հասկանում իրեն մեծությունը, ես հասկանում եմ, որ նա շատ տաղանդավոր մարդ է, որովհետև իրեն հետ շփվելով ես տեսնում եմ, դա ոչ օրդինար մարդ է, այսինքն ինքը ֆենոմենալ հիշողություն ուներ, ինքը կատարյալ լսողություն, ինքը այնպիսի բաներ էր ինձ պատմում, ես ապշում էի, այսինքն այդ փոքր հասակում ես մտածում էի, ես էլ ինչքան բան եմ սովորելու փաստորեն, այդպիսի պայծառ մարդ։ Դուք էլ մեզ պատմեք որևիցե հուշ կապված ձեր հոր հետ։ Հուշ, որը տպավորվել է, որը մինչ օրս ձեր ենթագիտակցությունից ոչ մի կերպ դուրս չի գալու։ Գիտեք, այ ցուցանդեսի հետ կապված կարող եմ ասել, այդ պատկերը ես հիշեցի հենց այսօր, մի քանդակ վերեցին անհատից, հա, կին էր քանդակած, ու ես հիշեցի այն պահը, երբ որ ես գտնում էի իր կողքը, իրեն կողքին,
ու ինքը մեծ սեղանի վրա դրած էր այդ կնոջը, հա, պլաստիլին կոչեց այն, հա, պլաստիլինով նա ուրեմն քանդակում էր այդ տիկնոջը, այո, շատ գեղեցիկ էր, ու ես էնց ապշահալ, իմ մոտ էլ ինչ-որ բան տենց սկսվեց, ես վերցրեցի վրցին փոքր, հա, ու ժամանակ, ու սկսեցի ինչ-որ բաներ նկարել, Մուսա է, այո, Մուսա, այսինքն սենց շատ տպավորիչ էր, ու ես տեսա այդ քանդակը, որ վերեցին, այդ պատկերը միանգամից եկավ իմ առաջ, այսինքն հետաքրքիր էր շատ. Տիկինանա, լավ, իսկ ինչպես առաջացավ միտքը, դուք ասացիք 3 տարի է ինչ աշխատում եք ցուցահանդեսի, կայծը որտեղից առաջացավ? Այո, կայծը շատ հետաքրքիր էր. Ուրեմն մի երիտասարդ Նորայր անունով գտնում է իմ մայրիկին, ուրեմն մի հեռախոսազանգ եւ ասում է Տիկին Մարինա, ես գնել եմ նկար ու շատ հետաքրքիր, ես ուզում էի ձեզ ցույց տալ, ինձ թվում է դա Դավիթ Քոչարը, բայց ես մտածում եմ նույնիսկ կարող է դա Երվանդ Քոչարն է, մայրը ընդունում է Նորայրին եւ տեսնում է, որ դա Դավիթ է, այո, հետո կայծը սկսվեց հենց այդ պահից, այսինքն նա եկավ ու ասեց, բայց ուր է Դավիթը, այո, ես հետաքրքրվում եմ, ես հետաքրքրվում եմ, մարդիկ կան, որ գնում են Դավիթ, հա, բայց Դավիթը չկա ոչ Վիկիպեդիայում, ոչ մի ինֆորմացիա, այսինքն ոչ թանգարանում, երբ որ մտնում են թանգարան, ոչ մի բան չկա, մարդիկ պատմում են Երվանդ Քոչարի կյանքը ու ասում են Երվանդ Քոչարը կապնված էր մի տիկնոջ հետ, ումից ունեցել է տղա, իսկ այդ պատմվածքը չափազանց հետաքրքիր էր, երբ որ նա Փարիզից վերադառնում է եւ տեսնում է գեղեցկադեմ շատ երիտասարդ Թամարային, Իսահակյան Թամարային, սիրահարվում եւ բնակում իրանց տան, իրանց տունը գտնվում էր օպերային հիմիկվա մեր թատրոնի տեղը, դա իրենց մեծ տունն էր, իրանք շատ այդպես ասած կուլակներ էին այն ժամանակվա, ու շատ-շատ լավ էին ապրում, շատ Երվանդ Քոչարի նկատմամբ շատ լավ էին վերաբերվում, ծնվեց այդ սիրուց, ծնվեց Դավիթը, այո, այո, այստեղ հետագայում երևի ես կբացեմ չաքերտները, այստեղ շատ հետաքրքիր պատմվածք է, եւ Թամարայի հետ կապված, եւ Դավիթի, դա ես ասեցի, որ ֆիլմի արդեն սցենարի մի մասն է, այո, մասն է, որը կլինի։ Տիկինանա, ես ձեզ հաջողություն եմ ցանկանում ֆիլմի առումով եւ հույս ունեմ, որ կգտնվեն մարդիկ, ովքեր իսկապես կգնահատեն արվեստը, կգնահատեն մեծանուն քանդակագործին, կգնահատեն նրա հոր ներդրումը նաև նրա կյանքում, եւ ֆիլմը իսկապես կյանքի կկոչվի։ Ես խոստանում եմ ձեզ դա լուսաբանել անձամբ։ Շատ-շատ շնորհակալություն, որ ինձ հավերեցիք, ձեր տաղավար, ես հույսով եմ, որ մենք հետագա գործունեություն ունենք ձեզ հետ։ Իհարկե, սիրով։ Իսկ այժմ ձեր թույլտվությամբ ուզում եմ տաղավար հրավիրել ձեր մորը, Տիկին Մարինային, եւ շնորհակալ իր հետ որոշակի բացահայտումներ։ Այո, փորձեք։ Շնորհակալ եմ, ամենայն բարի ձեզ։ Ինչպես խոստացել է, ես պատիվ ունեմ իմ տաղավարում հյուրընկալել Մարինա Պետրովնային, ով Դավիթ Քոչարի կինն է եղել, մի գեղեցկուհի տիկին եւ շատ կիրթ։ Շնորհակալ եմ ձեզ, որ դուք այսօր պատվել եք ինձ ձեր ներկայությամբ։ Я тоже благодарна, потому что это большая честь сегодня говорить о Давиде. Потому что Давид, он был нестандартный человек. И даже многие о нем говорили, он голубых кровей. Айо. Вы знаете, он когда приходил домой, это, наверное, 18 век, он целовал мне ручку. Инч рашали, инч герецике. Да. У меня очень много портретов, он все время меня рисовал. Իսկապես այդ նկարները ձեր տան են հիմա։ Конечно. Իսկ լինելու են վաղը նկարը ցուցահանդես։ Конечно. Одна часть.
и знаете, у него было такое свойство, он любил дарить картины. Почему, собственно, мы так задержались с выставкой? А? Потому что долгое время мы собирали работы, которые находились у людей. И, конечно, это приходило. И до сегодняшнего дня это все приходит. И уже сейчас мы были готовы частично представить его на выставке. Но это частично, еще очень много есть. И да, поезда я цанканун зэс харснэл, тэкин майна. Ай, уриш инч эскизнер унэк пахвац, воро мэнк вага сирёв пити тэснэк? Да, во-первых, он прекрасный портретист. Причем, знаете, вот я, конечно, не художник, но я всегда была восхищена его методом. Он одним движением делал рисунок. Одним движением. И к нам приходили и председатель Совета художников тогда Сурен Саркисович Сафарян, и Тер Габрилян Шурик Александр Михайлович. А, кстати, у меня один портрет над роялем висел. А? Да, он сказал: «Давид, ты очень много своих работ даришь. Если ты захочешь мне что-нибудь подарить, подари мне вот этот портрет». Угу. Потому что, говорит, это работа старых мастеров, рук старых мастеров. Но Давид сказал: «Этот портрет не могу». Не дал. И эта работа, этот портрет на всех выставках покупался. Он не отдавал это, да. Много моих портретов. Наверное, это и есть его отношение, его любовь ко мне. Ярко. Я думаю, да, так. Потому что, ну, как говорится, я была его музой, наверное, в какой-то степени. Инчу, наверное, я скажу, что айо, я вегелек. Ай, я шат цанканай такин майна. Вордук, авели патмек антанекан, авели Давид Кочари кирпар, мэз вош мяйн бацайтек, вопес ханчарех канака горти. Որ մենք արդեն այդ չլավի։ Այո, ինչպես ինչպեսի ամուսին եղել, հասկացա, որ համբուրել է ձեր ձեռքերը, մեծարել է որպես կին, ինչպեսի հայր է եղել, ինչպեսի ընկեր ու հարևան է եղել։ Скажу. Он необыкновен, у него слишком высокая интеллектуальность. Он говорил тихо. Он никогда не повышал голоса. У нас никогда не было никаких стычек. Когда родилась моя дочка, мы пришли домой, в этот же момент он ее нарисовал и написал. Да, а потом мы были, я еще была в больнице, он мне сказал: «Как мы назовем дочку?» Да. Моя свекровь хотела назвать ее Офелией, ее сестра, которая живет в Америке. Короче, Патвин, а да, а я Давиду дала список: Анна, Аревик, еще какое-то имя. Он сказал: «Я хочу, чтобы в моем доме была Анна Мария». Угу. Мария Анна, есть айо, Анна. Айо. Назвал. Вообще... Инчмецера ехали. Да, конечно. У него был абсолютный слух. Он же не только художник, он же еще и занимался на скрипке у Авета Габриляна. Да, и я помню, вот он когда работал, он включал Бетховена, Шопена под музыку. Ребенок маленький, еще только. Он, значит, я помню, вот так ложился на диван, брал ее к себе и включал симфонию. И она засыпала. Наверное, это было начало тому, что она стала блестящей пианисткой. Яркой. Ну и, конечно, генетику никто не отменял. Она прекрасно рисует. Следующая выставка, я думаю, будет дед, отец, внучка. О! Да, конечно. Хорошо, Алибанек, асун, гидек.
Вот так. И что я еще хотела о нем сказать? Он очень светлый, чистый человек. Таких не то, что мало, наверное, нет. Угу. К сожалению, мало пожил. Я это говорю, ну, немножко и тахрумем яркий, с волнением говорю, но в то же время я горжусь, что он был моим мужем, пусть короткое время, он был отцом моей дочери. И вы знаете, я вот слушала, вы говорите, что его все знают. Я помню, была презентация «Меланхолия» в увеличенном, мы ставили в Ерванда. Угу. Там собралась вся элита города. Там был Карен Джанибекян. Там был Азат Гаспарян. И мы стоим так. И вся семья, конечно. И вдруг Азат говорит: «Карен, ты знаешь, кто стоит за тобой? Это Давида жена и дочь». Он повернулся, обнял Анну и говорит: «Вай, Балиджан, дугидес дунч папа есунецель». Им очень многие, вот, очень многие ей говорят: «Анна, у тебя такой отец был». Он и в фильме тоже снимался с Кареном. Вот фильм. «Рыжий самолет». А я? Да. Снимался в этом фильме, да. Ну, талант. Դուք ասում եք բոլորը, այո, տաղանդավոր, հանճարեղ մարդիկ, ինչպես Կարեն Ջանիբեկյանը, եւ այլն ճանաչել են, բայց մեր հասարակությունը, երիտասարդությունը, որը պիտի ճանաչի, ով պիտի բուհերում ուսումնասիրի Դավիթ Քոչարի աշխատանքները եւ դրա հիման վրա նկարեն, աշխատեն, չկա դա։ Будет. Пусть. Тох. Будет? Знаю. А почему мы делаем выставку? Игарки. Мы делаем выставку. Вы знаете, что ну, так получилось, что какое-то время мы жили врозь, но врозь как? Все равно мы всегда были вместе. Угу. Потому что нельзя было с ним быть врозь. Это угу. Такой человек, что это счастье быть рядом с ним. Грибоедова читал наизусть. Да. Талантливый. Когда профессора моей дочки приходили к нам домой, ее профессор, я помню, Александр Шалыч, говорил: «Талантливый человек, талантлив во всем». Потому что она и рисует, она и играет, дает концерты. Ну, не хочу говорить о зависти, но это тоже никто не отменял. А вы говорите, кто? Почему в Википедии нет Давида? Почему там нет? Почему в какой-то степени там закрыли дверь в музей? Угу. Почему? На каком основании? Безосновательно. Талоринака. Шатань. Да. Да, но сейчас мы готовим репродукции, то есть уже приготовили репродукции, мы будем выпускать альбомы. Իհարկե. Да. Շատ հզոր աշխատանք եք անում, իդե։ Ոչ մի ձեր ընտանիքը։ Այո, ոչ, մենք շնորհակալ ենք Տիկինանային, որ այդ աշխատանքը ոչ միայն ձեր ընտանիքի համար է, այլ դա փոխանցվելու ժառանգների։ Для общества. Իհարկե։ Конечно. Конечно же. И я сама преподаваю, преподавала, сейчас вот 2 года я вышла, я в гуманитарном колледже, сколько лет я старший преподаватель. И я, конечно, на своих уроках всегда об этом говорю, все мои студенты знают его. Угу. Поэтому завтра очень много их будет на выставке. Однажды ко мне пришел мой студент, я должна была ему лекцию дать. А висит мой портрет. Mm-hmm. Это тот, который Давид никому не давал. Проходит время, а его мама работает с нами на туризме. И как-то она меня увидела, говорит: «Марина Петровна, Энору Давида Екав, ее сына Давида, mm-hmm.
показал мне, говорит, мама, вот ты, Марина Петровна, она, и прямо сильная, и реально карта. Да, да, так что, конечно, и все равно, кто что бы ни делал, все тайное когда-то становится явью. Мианшана Камадзе. Понимаете, все равно, вот то, что вы говорите, инчичан, чанан чумен. Просто не с их слов. Ай. Их нету. Но мы же есть, мы живы. Եվ մենք որպես մշակութային գործիչներ, ներկայացուցիչներ, մենք էլ պետք է մեր հերթին լուսաբանենք, ներկայացնենք. Вчера, когда, значит, собирали его экспозицию, там работник один сказал, «Ду гитек, ан тат зангум են ասմեն, ай, մենք էլ ենք ենք սպասում Դավիտին, երբ ա լինելու, որ ժամին ա լինելու, ռվուցը լուդի». Հրաշալի բան է. Ռվուցը. Понимаете? Так что, и все равно, я не могу сказать, может быть, уже молодое поколение, конечно, нет, но еще есть те, которые по возрасту, да, скажем, ему очень его почитают и ждут. Ես ձեզ հաջողություն եմ ցանկանում ցուցահանդեսի կապակցությամբ, ցանկանում եմ, որ ձեր աղջիկը իսկապես կարողանա իրագործել իր կարևորագույն նպատակներից մեկը՝ ֆիլմ նկարել հոր մասին։ Իսկ ես որպես լրագրող, որպես մշակույթ ներկայացնող մարդ խոստանում եմ դա լուսաբանել։ Շատ շնորհակալ եմ հյուրս լինելու համար։ Ես մենք կհանդիպենք, խոստանում եմ։